22% զեղչ հազարանուն ապրանքի համար մինչև հուլիսի 16. Բարև ձեզ, առաջին լրատվականը շարունակում է իր աշխատանքը ուղիղ եթերում եւ երեկոյան մեր տաղավարում կխոսենք շատ կարևոր մի թեմայի շուրջ. Ինչ ներքին դիմադրողականություն ունի այսօր Հայաստանը, Հայաստանի հասարակությունը արտաքին այն սրվող օրորի սրվող մարտահրավերների ֆոնին, այս թեմայի շուրջ կզրուցենք դերասան ռեժիսոր Դավիթ Հակոբյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Հակոբյան։ Պատահական չէ, որ մենք այս թեման ենք ուզում քննարկենք, որովհետև մենք տեսնում ենք, որ արտաքին մարտահրավերները ուժեղանում են, հիբրիդային պատերազմում նաև այլ դերակատարներ, ուժեր, ուժ եռանդ ջանք չեն խնայում, որ այդ մեր ներքին իմունիտետը ոչնչացնեն։ Ինչ ենք կարողանում մենք իբրև հասարակություն սրան հակադրել։ Նախ շնորհակալ եմ հրավերի համար, շնորհակալ եմ հարցի համար։ Ցավոք սրտի, այսպես կոչված ետ պատերազմյան պարտվողական պարտվողի հոգեվիճակը, սինդրոմը, եթե կարելի ասել, դեռ շարունակում է մեծ ճնշում գործադրել հանրության վրա, եւ կարծում եմ դեռ շարունակելու է, եթե մենք չկարողանանք կազմակերպվել եւ վերակենդանացնել մեր հոգեբանությունը, մեր չհարմարվողականությունը վերագտնենք, ուժ գտնենք, որ հասկանանք ինչ է կատարվում, որովհետեւ եթե հաշտվել ենք այդ մտքի հետ, մենք այսպես ասած ելք, այսպես ասած ընտրություն չենք կարող գտնել հետագան կազմակերպելու համար։ Նախ պետք է կարողանանք ամեն մեկս մեր տեղում, ինչու՞ չէ, ամեն մեկս մեր տեղում, մեկը իր փոքր շրջանակի մեջ, մեկը մի քիչ ավելի լայն շրջանակի մեջ, մեկը շատ ավելի լայն շրջանակի մեջ, մեկը իր քաղաքական, տնտեսական, մշակութային շրջանակների մեջ կարողանանք մարդկանց ստիպել բարիսպոնի իմաստով, որպեսզի հրաժարվեն այս պարտվողականության, հաշտվողականության հոգեբանությունից, որովհետև քանի մենք ծնկած ենք, քանի մենք խեղճի հոգեբանություն ունենք, քանի մենք լոբստեր ենք պարտություն կրած, մենք ընտրություն չունենք, որովհետև ընտրություն գտնում է նա, ով շարունակում է պայքարել։ Պայքարելը չի նշանակում քարը վերցնել, ընկնել փողոցները, ոչ, նորից ենք կրկնում, պայքարել ամեն մեկս մեր շրջանակի մեջ, ամեն մեկս մեր շրջանակը լայնացնելով, ինչու՞ չէ, այո, պետք է անպայման պայքարել։ Այսինքն նաև ռազմաքաղաքական մշակութային էլիտան ունի իր վրա խնդիրը, դուք այսօր տեսնում եք, թեկուզ նույն մշակութային գործիչների շրջանում ռազմաքաղաքական էլիտայի թե ընդդիմադիր թե իշխող այդ միտումը, որ փորձում են այդ պարտության պարտվածի հոգեբանությունը դուրս հանել, թե մենք հակառակ գործընթացներ ենք տեսնում։ Այստեղ ես ցավոք սրտի դեռ տեսնում եմ, չգիտեմ ում կողմից է դա կազմակերպվում, ինչպես է դա ուղղորդվում, ինչպես է ճնշումը ուղղորդվում հանրության լայն շրջանակներ, որ ինչ-որ արդեն շատ հաճախակի եմ լսում հենց իմ շրջապատում, իմ կոլեգաների մեջ, ինչու՞ չէ, իմ ընկերային շրջապատում, հարազատների մեջ, որ մենք այլ երկ չունենք, մենք պետք է հարմարվենք, սա է, մեկ է, սա է, մեկ է, սա է։ Որ մենք որքան հարմարվեցինք, որքան զիջեցինք, այնքան ախորժակները ավելի մեծացավ։ Ես միշտ կոչ եմ անում օրինակ իմ երիտասարդ կոլեգաներին, իմ ընկերներին, ուսանողությանը, Փարքաստու կապս ուսանողության հետ միշտ է, երիտասարդների հետ, նույնիսկ ավագ դպրոցների հետ, քոլեջների հետ, եւ ես աշխատում եմ որքան հնարավոր է բոլորին հասկացնել, հավատացնել, որ երկ կա։ Ինձ միշտ ասում են, բա ի՞նչ անենք, ի՞նչ անենք, ի՞նչ անենք, լավ, ի՞նչ անենք, ի՞նչ է մեզ պետք, որպեսզի մենք գանք այդ վիճակին, նորից ազատվենք այդ հոգեվիճակից։ Ես շատ պարզ պատասխանում եմ, մի տեսակ իրանք ցնցվում են, մինչև լսեն բացատրությունը, ասում եմ, այո, մեզ այսօր պետք է լուրջ հեղափոխություն, ծողջ, էլի հեղափոխություն,
În bemadruționere bolură de la masine, în sorte, zarmanalize vă. Spanir comici strochin, vor pe zi, caruanas, ceanapar între el. Cani struche și ceanapar ciunes, întruțiun ciunes. Ai tu spanesc comici strochin. Ai etachit analiza, ne nima avetaraniți e coh. Movsese, carmirțo vă bațel, tăveți asta să luțeam, eu jau vârtin haneț. Egiptosiț. Gnațin, miu sapă, ev, aștept să sați percăvețin, cotoraziț. Ev, inșteri unețaf. Andatar capă asuhet, andatar capă asuhet, nu se simte ortumer este, endeh, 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 anapat, nu știu dacă ar apare de la nițe to aveteați ierchire. Inșuere astvați neranți, ortum, տարբեր ճանապարներով մինչև ավետյաց երկի 40 տարի ինչի համար որպեսզի այն սերունդը ով գիտակցական կյանքը ապրել է ստրկության մեջ այդ սերունդը վերանա նույնիսկ Մովսեսին թույլ չտվեց մտնի ավետյաց երկիր Մովսեսին հերբի ցույց տվեց ու Մովսեսը մահացավ այդ հոգեբանությունից ոչինչ չի կարելի մեզ հետ տանել դեպի ապագա Բայց այդ դեպքում ստացվում է, որ բոլոր այն էլիտաները, քաղաքական ուժերը, որոնք ապրել են այն ժամանակաշրջանում, որ Հայաստանը եղել է խորհրդային և այսում գալիս են, նրանց չպետք է տանենք մեզ հետ ավետյաց երկիր, և մինչև նրանք քաղաքական դաշտից չգնան ու նոր ուժեր չեն գա, որևէ բան չի փոխվի, այդպես է ստացվում, եթե ինտերպրետացիա անենք. Ցավոք սրտի, ձեր ասացի մեջ շատ լուրջ ճշմարտություն կա, ցավոք սրտի. Օրինակ ես խորապես համոզված եմ, որ այլևս գործող ամենայն դեպս իշխանության հետ շփված, իշխանություն արած և իշխանություն կրող այսօրվա քաղաքական դաշտերը, դրանցից ոչ մեկի հետ մենք ապագա չունենք, ոչ մեկի հետ, ես սա շատ պատասխանատու հայտարարություն եմ անում, ոչ մեկի հետ. Ու այնպես չի, որ ես ինչ-որ հատուկ բան ունեմ, կամահարանք կամ ատելություն ունեմ այդ դաշտերից որևէ մեկի նկատմամբ, ոչ, պարզապես ես գիտեմ, որ դա է, դա այդպես է, որովհետև նոր էլիտան, որ պետք է գա և մի պայծառ բան անի, դա ուզես թե չուզես ծնվում է 35 տարվա մեջ. Մայս փորձեմ մի փոքրիկ անալիզ անել, կոտորածից հետո հայերը հայտնվեցին արևելքում, Լիբանան, Սիրիա, Եգիպտոս, Օրդանան, եվրոպական երկրներ մի մասը տեղափոխվեց, Ամերիկա տեղափոխվեց, և 10-15 հոգի էլիտար մարդիկ, ես չեմ ասում ռազմաքաղաքական էլիտա, չէր էլ կարող լինել, որովհետև չկար, պետականություն չկար, բան չկար, դրանք էլիտար մարդիկ էին, դրանք Լևոն Շանթերն էին, Նիկոլ Ալբարյաններն էին, Սիմոն Վրացյաններն էին, և էլի շատ մարդիկ, 10-15 հոգի կարողացան կազմակերպվել և կազմակերպել 80%-ով թրքախոս Կիլիկիայի հայությանը հաջորդ սերնդում դարձնել մաքրամաքուր հայախոս. Երկրորդ սերունդը արդեն նրանցից ծնվածները, այդ ազգային ինքնագիտակության վերածնունդի փուլ մտան, այդ նույն էլիտայի շնորհիվ. Զարմանալի ձևով մենք էլ այդ նույն դարաշրջանում, արևելյան Հայաստանում, Հայաստանի Սովետական Սոցիալիստական Հանրապետության տարածքում առաջացավ այդ էլիտան, և նրանք էլ նախապատրաստեցին, նոր սերունդ առաջացրեցին, նոր հոգեբանություն առաջացրեցին, որը 35 տարի հետո, ինչպես Սփյուռքում 35-40 տարի հետո առաջացրեց ազգային ինքնության զարթոնք, նույն արևելյան Հայաստանում ազգային ինքնության զարթոնք, 65 թվի շարժումը, հողերի շարժումը.
Հայաստանը բնակները, ովքեր Արաֆիրքի միջով չէին անցել, նրանք զարմանում էին այդ ցույցերից. Ինչ հողեր են ուզում, ես ինչ հողեր, ինչ կոտորած, ինչ բան, տեղյակ չէին, դա տաբու էր, դա պետական քաղաքականությամբ տաբու էր, նույնիսկ անկախ հանրապետության մասին գաղափար չունեին այդ սերունդաջածները, բայց մի հոց մաս, որոնք այդ արհավիրքով էին ապրել և կայացել, օրինակ մեկը մեր ընտանիքը ենթադրենք, մենք հո գիտեինք դա ինչ է, և ծնվեց այդ շարժումը, զարմանալի ձևով ով էր այդ շարժումները իրար հետ կապում, և Սփյուռքում, և Սովետական Հայաստանում, այստեղ խորին հարգանքս և խոնարհումս մեր հոգևոր այրերի, որոնք Սփյուռքի և մեր եկեղեցիները կարողացան կապի մեջ պահել. Ինչպես ոնց հաջողացրին, ես դա չգիտեմ. Շատերը նույնիսկ իրենց կյանքի գնով գնացին դրան. Շատերը աքսորվեցին, շատ քահանաներ, շատերը գնդակահարվեցին, քահանաներ Սովետական Հայաստանում, բայց մեկ է շարժումը կայացավ. Այդ 35 տարի չարչարված, 40 տարի չարչարված սերունդի ստեղծած նոր սերունդը մեզ մոտ ազատագրեց Արցախ և տեղի ունեցավ զարթոնք, այդ ազատագրած սերունդը ծնեց մի նոր սերունդ, որոնք ինքնամոռաց նետվեցին կյանքի ու մահու կռվի 20 թվականին և նահատակվեցին։ Բայց այստեղ մենք խնդիր ունենք, որտեղ այդ նոր էլիտան որտեղից է գալու, եթե այդ սերուցքը գնաց նահատակվեց։ Նոր էլիտա առաջանալու համար, առաջացնելու համար, մեզ պետք է 35-40 տարվա էգզիստենցիալ անվտանգության երաշխիք։ Բայց արդյոք հնարավոր է այսօր հարափոփող աշխարհում, որ ամեն օր հաջորդ օրը մենք չենք կարող իմանալ ինչ է գալու մեր գլխին, մենք այդ 35 տարվա ժամանակը չունենք։ Միանգամից մի ասեք, չունենք, իսկ գուցե ունենք ու գուցե կան արդեն այն գլուխները, այն և համարձակորեն ասում եմ երիտասարդ սերնդի գլուխները, որոնց հետևից պետք է գնալ, որոնք կգտնեն անպայման այդ ձևը։ Կոմիտասն ասում էր, որ վերջին կյանքի, վերջին տարին լռության մեջ անցկացրեց, բայց քանի չէր լռել և գրել էր այդ մասին ինքը, որ մի ժողովուրդ, որը ինձ ծնել է և ինձ նմաններին է ծնել, անպայման Արավիրքի պահին նորից ծնելու է, նրանք հաստատ գալու են։ Եվ մեր ամբողջ պատմության ընթացքում դա ապացուցվել է բազմիցս։ Մենք ժամանակ չունեինք և կորցրեցինք պետությունը, պետականությունը, կորցրել ենք 600-700 տարի, քանի սերունդ մեռավ, մինչև նորից գտանք, ուժը գտանք, ձևը գտանք, ժամանակի բաներն էլ օգտագործելով, պայմանականությունները, թելադրած պայմանները, գտանք և լավ, վատ, բայց կարծում եմ բավական լավ, կան ավելի վատ, ստեղծեցինք անկախ պետություն։ Եվ 3 տարի հետո ընդամենը, կոտորածից 3 տարի հետո, այդ Արևմտյան Հայաստանից մազապուրծ եղած ժողովուրդը ուժ գտավ ողբից դուրս գալու և կենաց մահու կռվի գնալու։ Եվ կենաց մահու կռվի գնալու։ Այսօր Հայաստանում այն թվերից այդքան էլ վատ չէ վիճակը, բառիս բուն իմաստով, մենք շատ ավելի վատ վիճակում ենք, շատ ավելի, հազարապատիկ ավելի վատ վիճակում ենք, բայց այդ էլիտան կարողացավ կազմակերպել։ Նաև այստեղ ոչ միայն էլիտայի դերն է, այլ հավաքական իմաստով մեր հասարակության, մեր ժողովրդի խորքային իմաստությունը, որը թեև մենք շատ սխալներ ենք պատմականորեն գործել, չենք կարողացել ճիշտ կողմնորոշվել, իմաստուն որոշումներ չեն կայացրել պատմության ընթացքում, բայց միշտ ծայրահեղ պահին այդ հավաքական իմաստությունը դրսևորվել է։ Հայը երկու ձևի է գնում կենաց մահու կռվի, կամ խորը գիտակցության եկած վիճակում, իսկ դա ստանում ենք կրթության հետևանոք, կամ դանակը ոսկորին հասնելու վիճակում,
Orem ասում եմ, դե հերիք եղավ ու մի փայտի կտոր վերցնում է ու նետվում թշնամու վրա։ Ու այդ փայտը շատ ավելի խզոր զենք է դառնում, քան ասյորվա բայրակտարը։ Հիմա այսօր եկել է այդ օրհասական պատը ձեզ, դանակը ոսկորին հասել է թե՞։ Կարծում եմ այո, սրանից ավելել ինչ ուր գա։ Որովհետև եթե մենք պետականությունը կորցրեցինք միջնադարում, այն ժամանակ աշխարհաքաղաքական կարգերը այսքան ոնց բացատրեմ, որ ավելի պարզ լինի ինձ լսողների համար, այն ժամանակ աշխարհաքաղաքական կարգերը երկարաժամկետ էին փոխվում, ինչպես օրինակ բնական մի նամակը 5 ամսում էր տեղ հասնում որևէ տեղից որևէ տեղ, այսօր շատ արագ է փոխվում ժամանակը, նույնիսկ աշխարհաքաղաքական կարգն է շատ արագ։ Ես այդ պատճառով ասացի, որ 35 տարի մենք, ահա, ուրեմն մենք պետք է ավելի արագել, ուրեմն կարողանանք արտնացնել մեր այդ ինքնությունը, ուշացողը պետք է վազի, որ հասնի։ Այո։ Շնորհակալություն, պարոն Հակոբյան, հետաքրքիր զրույցի համար, պատմական այս մեկնաբանության էքսկուրսի համար։ Նշեմ, որ երկան մեր տաղավարում զրուցեցինք դերասան, ռեժիսոր Դավիթ Հակոբյանի հետ։ Շարունակեք իրադարձությունների զարգացմանը հետևել Առաջին լրատվականի եթերում։